աղջիկը ոնց կարա հասկանա, տղան իրան լուրջ ա վերաբերվում, թե չէ։ Աղջիկների ինտուիցիան ինձ թվում է շատ ես լսել, 100 անգամ ավելի ուժեղ է աշխատում։ Քո կարծիքով խի՞ չեն աղջիկները ջոկում, որ տղան լուրջ չի տրամադրված։ Խաբում են իրանց։ Պրոստը իր համար ցավոտ ա ընդունի, որ էս տղան, ում հետ շատ պլաններ ա կապել, իրան լուրջ չի տրամադրված։ Ինքը պլան ա կազմում, ամուսնացել ենք, սենց երեխա, բան, միանշանակ, սենց սիրուն մի տեղ ապրում ենք, ինձի գրկում ա, հարց ա զարկում, բա արդյոք լուրջ ա այդ տղան։ Եթե պատասխանը հա լինի, սաղ փոխվում ա իրա պլանները, իրա իդեալական կյանքը, որ գծել ա, որով ապրում ա արդեն։ Մարդկանց ինտուիցիան, եթե ազնիվ թողես ինքը խոսա, ինքը սաղ ասում ա։ Դե մինիտ միանգամից ջոկում ես, խաբում ա, չի խաբում։ Էլի գալիս ենք դրան, էլի, կարողանաս աշխատես իրականության հետ, նենց ոնց որ ինքը կա։ Ընդունես, ընդունես։ Ազնվություն, պատրաստակամություն փոխել, եթե մի բան դուրը չի գալիս։